իրականում տեղի ունեցավ մի գործողություն, որը մի դրվագով եւս պատկերավոր բնորոշեց, թե այսօր ինչ երկրում ենք ապրում եւ ինչ վարչախմբի պայմաններում։ Ես շտապում էի այստեղ այս միջոցառմանը մասնակցելու, երբ մեքենայից իջա եւ քայլում էի դեպի այստեղ, նկատեցի, որ 3 կարմիր բերետավոր, շատ ամուր կոպիտ հրելով մի երիտասարդ աշկային բերման ենթարկում եւ հեգնաբար ասեցի ճիշտ եք անում, շատ ամուր սեղմեք, որովհետեւ նա ես էլ եմ կասկածում, որ Իլհամ Ալիևը հենց ինքն է եւ ոչ մի արձագանք չեղավ, շարունակեցին այդ աշկան բերման ենթարկել, ես է քայլեցի եւ արդեն համարյա մոտենում է այստեղ եւ վազքի ձայներ լսեցի ու չէի էլի պատկերացնում, որ իմ հետևից են վազում ու 3 թե 4 այդ կարմիր բերետավորներ, մեկն էլ ասում է դրանցից, ասում է գլուխը խփեք գետնին, նենց արեք գլուխը խփեք գետնին, բայց դե ասենք այն որ անեկդոտի ասած, երևի կազմվածքից խափնվեցին, մտածում էին հեշտ ինձ պետք է խփեն գետնին եւ 4 հոգով չեն կարողանում անգամ շարժել, բայց դե հետո հավաքվեցին մի 15-20 հոգով եւ զգացի, որ արդեն ձեռքս կոտրում են, ես ինքս ինձ գցեցի գետնին, որ գոնե ձեռքս չկոտրեմ այդ անասունների պատճառով, հետո դե ոտք ձեռք արդեն տեղափոխեցին մեքենա, որից հետո արդեն ոստիկանության Մաշտոցի բաժնում արդեն իրավիճակ այլ է եւ այնտեղ հանդիպում ես արդեն մի այլ խումբ ոստիկանների, որոնք եւս զզվում են այդ վիճակից, այն ինչից իրենց մատուցում են, այն սուտ տեղեկանքից, որ իրենց ներկայացնում են եւ ասենք եթե ինչ որ մեկը պատմեր, որ ինչ է եղել, դե մի քիչ մենք բան ենք ասում ենք, կավա մի քիչ էս չի, ինչի, բայց հետո ոստիկանությունում թուղթ են բերում այդ կարմիր բերետավորները, որ իբր ինձ բերման են ենթարկել ոչ թե Էրեբունի պլազայի մոտից, այլ Տիգրան Մեծ պողոտայից, որ իբր ես մասնակցել եմ ինչ-որ ակցիայի, չեմ ենթարկվել ոստիկանության օրինական պահանջին լքել տարածքը, այսինքն ստախոսություն, ինչպես ստախոս է պաթոլոգիկ Նիկոլը, նույն համակարգը վերածվում է սուտ եւ կեղծիք տարածողներին։ Այսօր իրենք մտածում են ինձ պետք է գլուխս խփեն ասֆալտին, բնականաբար չեն կարող խփել, պարկեցնել, այդ իրենց են պարկեցնում գետնին եւ այն էյֆորիկ վիճակը իրենց մոտ, որ իրենց թվում է այս ընտրությունների կեղծարարության արդյունքներից օգտվելով, այս հետ շոկային հետընտրական վիճակ օգտագործելով կարող են բռնաճնշումներով ինչ որ իրենց ամրացնել, բան չէ, դե իհարկե չի ստացվելու, հիմա եւս մի փորձ է ավելի է հանրությունը զայրանում, ավելի է ատելությամբ լցվում եւ բնականաբար արդեն հա եւ ընդ որում բոլորին այնտեղ որևէ մեկին չի հետաքրքրում դու падգամավորի տեխնացու ես, ով չես, բնականաբար եւ հետո ոստիկանությունում թուղթ են բերում, որ իբր թե ենթարկելուց ինձ ծանոթացրել են իմ իրավունքների մասին, այն որ 20 հոգով արձակվել էին վրաս, երևի ինձ բացատրում էին, հա, բացատրում էին, ես չէի ընկալում այդ Պարոն Ազարյան, մի հարց ունեմ, էլի կներեք, քանի որ ըստ էության դուք որևէ ակցիայի չէիք մասնակցում, ավելին գալիս եք մի միջոցառմանը, կարող ենք արդյոք արձանագրել, որ սա հատուկ պլանավորած գործողություն էր եւ ինչու՞ չէ, կարող է միգուցե կապված է ձեր երեկվա գրառման հետ։ Ես չեմ կապում երեկվա գրառման հետ, բայց այն ուշացումը, որով եկան իմ հետևից, ես հասկացա, որ ինչ-որ մեկը հետո հրահանգել է գալ իմ հետևից, որովհետև եթե այդ իմ արձագանքը, որ այդ աշկան բերման են ենթարկում, իրենց դուրը չեկավ, իրենք տեղում ինչ-որ կարձագանք էին, կամ գոնե կասեին լռեք, կամ մի խանգարեք, ոչ մի բան, ես բավական 50 մետրից
100 մետր տարածք եմ անցել, նոր հետևիցս եկել են, դրա համար ենթադրում եմ, որ այո, ինչ որ մեկի հրահանգ ցուցումով նրանք հարցակվեցին ու առանց որևէ բան ասելու, թե ինչու, ինչի, չգիտեմ, արդեն այս ամեն ինչը ասել եմ մարազմատիկ վիճակի եւ մի լուծում կա, մնացած լուծումները բան չի, այս քանի դեռ Նիկոլի վարչախումբը այս երկրի ղեկը ձեռքն է պահում, նման երևույթներ, դրսևորումներ, ինչ է, մի ամբողջ երկիր են ասֆալտին պարկացրել, հազարավոր մարդ են սպանել, ինչ գեղամին ձերբակալելը կամ բերման ենթարկելը ըստ մի ջրի կաթիլ է, որը ընդամենը ցույց է տալիս այն, ինչ վիճակում մենք գտնվում ենք եւ ընդամենը ես այսպես այսօր այդ բերման ենթարկվելու ընթացքում եմ մտածում, որ այս վիճակն այնքան անհեթեթ է, որ եթե նույնիսկ փողոց մեկ մարդ անգամ դուրս չկա պայքարի, ինքը իրան փլվելու է այս փթած մեխանիզմը, չի կարող դատարկության վրա ինչքան ուզում է 5 միլիարդ նվիրեն, միևնույն է, այս վարչախումբը չի կարող երկիրը ղեկավարել։ Շատ լավ, եւ վերջին հարցը, դուք խոսքում եք նշեցիք, ըստ սա հակառակ էֆեկտն է, ունենալու, ավելի շատ զայրացնելու է մարդկանց եւ այդ բերման ենթարկելով չի կարողանալու կոտրել, նույն հարցը ձեզ եմ ուզում տալ, թե կարողացան օրինակ այդ բերման ենթարկելով ինչ որ կերպ ձեզ ստիպել, որ չշարունակեք պայքարը, թե հակառակ բանն առաջացրեց։ Գիտեք, հենց ինձ բերման ենթարկեցին, ես այդ առաջին իսկ պահին մտածեցի, որ ես պետք է դադարեցնեմ իմ գործողությունները եւ միանգամից հասկացա, որ Նիկոլը շատ ճիշտ է վարվել, որ հազարավոր երեխեք սպանելով Շուշին հանձնել է Ադրբեջանին, կործանել է երկրի տնտեսությունը, Սյունիքի սահմանները հանձնել է Ադրբեջանին եւ ծրագրում է շատ ճիշտ, որ նաև Հայաստանի որոշ տարածքներ էլ հանձնի Ադրբեջանին, որպեսզի Հայաստանը չկարողանա։ Պարոն Ազարյան, ձեր սարկազմը մենք հասկանում ենք, բայց ես չեմ կարծում, որ իրանք այնքան ճկուն են, որ կհասկանան, որ այս պահին դուք սարկազմով եք խոսում։ Չէ, կհասկանա։ Ուզում եմ կհասկանա։ Եվս մեկ անգամ ֆիքսենք, որ պարոն Ազարյանը սարկազմով է սա ասում, եւ ես պետք է իր ասած խոսքերից այսպես որպես արձանագրում ընդունեմ, որ գիտեք, սա էլ է, ասենք, լավ այսօր բերման ենթարկեցին, Սյունիքի համայնքապետերին կալանավորեցին, վաղը ինչ են անելու։ Վերջի վերջո այդ բոլոր Էլինար ջան, ասեմ, վաղը, եթե միջև վաղը չէ մյուս օրը իրենց իշխանությունը երկարաձգվի, պատկերացնենք, ես ասեմ, որ Հայկ Ղալումյանը իմանա, որ հաջորդը Հայկ Ղալումյանին Իջևանի համայնքապետին են ձերբակալելու։ Անհեթեթությունը հասնելու այդ աստիճան։